Որոշ ժամանակ առաջ խոսակցություններ սկսվեցին այն մասին, որ Մայր Աթոռի եւ իշխանության ջրերը, այսպես կոչված, մի առվով չեն գնում եւ առկային որոշակի տարաձայնություններ։ Այդ տարակարծությունների առկայությունը հաստատել է նաեւ կաթողիկոսը, չբացելով փակագծեր, եւ նաեւ դրանք ավելի հանրության համար ակնհայտ դարձան, երբ իշխանության բարձրագույն ներկայացուցիչները չմասնակցեցին Սուրբ Ծննդյան հոգեվոր պատարագին, ինչպես որ լինում է։ Ուզում եմ ձեր մեկնաբանությունը լսել, կան արդյոք տարաձայնություններ հոգևոր իշխանության հետ, ինչ հարցերի շուրջ են դրանք և ինչից հետո են առաջացել։ Գուցե այն բանից հետո, երբ կաթողիկոսը պահանջեց ձեր հրաժարականը։ Գիտեք, ես այդ ինստիտուտը լավ չեմ հասկանում, տարաձայնություններ հոգևոր իշխանության հետ։ Հայաստանի Հանրապետությունում կա մի իշխանություն և դա ժողովրդին պատկանող իշխանությունն է։ Դե եկեք ճշգրտենք հարցերը։ Հայաստանի Հանրապետությունում կա մի իշխանություն, և այդ իշխանությունը նկարագրված է սահմանադրությամբ, և այդ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետության կառավարության և Մայր Աթոռի հարաբերություններին, գիտեք, նախկինում էլ ասել եմ, տեսեք, ասում եք, ջրերը նույն առվով չեն հոսում, այդ ջրերը նույն առվով չեն կարող հոսել, որովհետև դրանք տարբեր առուներ են, և առուները պետք չի խառնել իրար։ Հայաստանի Հանրապետությունը աշխարհիկ պետություն է, և սրանով ամեն ինչ ասված է։ Ինչ վերաբերվում է և ժողովրդավարական պետություն է Հայաստանի Հանրապետությունը, և կարող են մարդիկ, այդ թվում հոգևորականներ, իրենց կարծիքները արտահայտել, և կարող են ուրիշ մարդիկ այդ կարծիքների հետ համաձայն լինել կամ չլինել։ Այսինքն, եւս մեկ անգամ ուզում եմ հստակություն ցնենք, էլի, կան հարցեր, որոնց շուրջ Մայր Աթոռը եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այլ կարծիք ունեն, այլ դիրքորոշում ունեն, որոնք չեն համընկնում միմյանց հետ։ Կարող են լինել այդպիսի բազմաթիվ հարցեր, բայց ես ձեր զուգահեռը չեմ ընդունում։ Մայր Աթոռը եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Հայաստանի Հանրապետության իշխանությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունն է, և Հայաստանի Հանրապետության իշխանությունը ժողովրդից ստացած մանդատով իրականացնում է Հայաստանի Հանրապետությունում գործադիր կառավարությունը, ազգային ժողովը, օրենսդիր իշխանությունը։